1990-ական թվականներ, սովետական միության դիկտատուրայի ժամանակաշրջան, Ղարաբաղյան շարժում, Միխայել Գորբաչով, նրա ծրագիրն էր ամենգնով հայաթափել Ղարաբաղը, սկսվեց կազմակերպված ռազմական գործողություններ, կալցո օպերացիա, մասայական ձերբակալություններ, սպանություններ, տեղահանումներ հայ բնակչության դիմաց. Հայ խաղաղ բնակչության դիմաց դուրս բերվեց սովետական ռազմական տեխնիկա և ազերիական զինված ջոկատներ։ Դաժանաբար սպանեցին կանանց, ծերերին և երեխաներին։ Հայոց հողը կրկին ողողվեց արյունով։ Մենք պետք է փրկենք մեր ընտանիքները։ Բայց կային մարդիկ, որոնք ոտքի ելան և կրվեցին հայ ազգի ազատագրության համար։ Սկսվեց նոր դաժան պատերազմ։ Ճակատագիր գեղարվեստական ֆիլմը ներկայացնում է այդ տարիների կատարված բոլոր իրադարձությունները, բոլոր գաղտնի հրամանները, որոնք ձեռք են բերվել ԿԳԲ-ի արխիվներից, որոնց մասին այդ տարիներին մարդիկ անգամ վախենում էին խոսել։ Այս ֆիլմը հայկական կինոարտադրության մեջ ամենաթանկ ֆիլմն է, որը Հոլիվուդյան ֆիլմ-ֆեստիվալում արժանացել է 4 նոմինացիայի։ Բազմաթիվ հեռուստադիտողների խնդրանքով ֆիլմը կցուցադրվի Գլենդելի Ալեքս կինոթատրոնում հունիսի 19-ին, Իրաքի։ Տոմսերի համար զանգահարել 818-406-5959, 323-667-0800 համարներին, գլխավոր դերում Գոր Վարդանյան։ Դիտեցեք այս ֆիլմը և պատկերացում կունենաք այդ տարիների բոլոր գաղտնի գործողությունների մասին։